Բարև, արի միասին սովորենք տան առանձին հատվածներն ու սենյակների անվանումները հայերեն. Let's learn the parts of the house and the names of the rooms. Parts of the house. Darpas, darpas, gate. Ցանկապատ, ցանկապատ, fence. Դուռ, դուռ, door. Զանգ, զանգ, doorbell. Պատուհան, պատուհան, window. Pat, pat, wall. Աստիճան, աստիճան, stairs. Սյուն, սյուն, column. Տանիք, տանիք, roof. Ծխնելույզ, ծխնելույզ, chimney. Պատշգամբ, պատշգամբ, balcony. Լողավազան, լողավազան, swimming pool. Ավտոտնակ, ավտոտնակ, garage. Rooms of the house. Նախասրահ, նախասրահ, hallway. Ձեղնահարկ, ձեղնահարկ, attic. Նկուղ, նկուղ, basement. Ննջասենյակ, ննջասենյակ, bedroom. Լվացքասենյակ, լվացքասենյակ, laundry room. Լոգարան, լոգարան, bathroom. Աշխատասենյակ, աշխատասենյակ, study or office. Հյուրասենյակ, հյուրասենյակ, living room. Ճաշասենյակ, ճաշասենյակ, dining room. Խոհանոց, խոհանոց, kitchen. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։